Պավել Կարապետյանի շուրջ երեկվա իրադարձությունից հետո նաև շատ թիմակիցներ ակնարկում էին, որ սա ուղիղ Ռուսաստանից, այսպես ասած, հրահանգված է։ Դուք էլ եք շարունակում պնդել, որ Ռուսաստանը հիբրիդային պատերազմ է մտել Հայաստանի դեմ, և այս գործընթացները հենց Կրեմլից են, այսպես ասած, հրահանգվում։ Ես փոխադարձ վստահության վրա հիմնված շատ սերտ աշխատանքային հարաբերություններ ունեմ Ռուսաստանի Դաշնության նախագահի, Ռուսաստանի Դաշնության կառավարության ղեկավարի հետ, և ես չեմ կարող հավատալ, որ նրանք Կրեմլից կարող է այդպիսի գործողություններ կամ կառավարությունից, Սպիտակ տուն են անվանում իրենց կառավարությունը նույնպես, կարող է Հայաստանի դեմ նման գործողություններ լինել, բայց չեմ բացառում և մեծ է հավանականությունը, որ Ռուսաստանում այնուամենայնիվ կան որոշակի շրջանակներ, ընդ որում ոչ միայն Ռուսաստանում կան այդպիսի շրջանակներ, ես վստահ եմ, որ կոնկրետ այս դեպքում այլ երկրներում էլ կան որոշակի շրջանակներ, որոնք այս հիբրիդային գործողությունների և հիբրիդային պատերազմի հետևում են կանգնած, բայց ես նաև համոզված եմ, որ մենք ունենք բոլոր կարողությունները և բոլոր հնարավորությունները կառավարել այդ հիբրիդային ռիսկերը և ոչ միայն հիբրիդային։